COVID-19-ը փոխեց յուրաքանչյուրիս կյանքը, առաջացավ վախ, օտար վիրուսի և այդ վիրուսը գրող մարդկանց նկատմամբ։ Թեև կարևոր է գիտակցել, որ կորոնավիրուսը մարդու ընտրությունը չէ, և ոչ էլ նա է ընտրում մարդկանց որևէ նշանով։ Վիրուսով կարող է վարակվել ցանկացած մարդ, անկախ էթնիկ պատկանելությունից, մաշկի գույնից, սեռից, կրոնից կամ տարիքից։ Վիրուսով վարակվել նա մոտ չէ, COVID-19-ի դեմ պայքարը մեր ընդհանուր մարտահրավերն է։ Հիշեք, մենք պայքարում ենք վիրուսի, այլ ոչ թե վարակված մարդկանց դեմ։